Խույճը, արա, խույճով եմ ամ վիճնով դիեսը, խույճը ձան պատարա, թումցան ու խույճը զերթի առաջի մի լիարո, ուտքարո, ակ եմ խելա պոտենցիալի խույճաս, դա հած պտավարի է, որազի ձան հած մոնձոս խույճաշի ես արիրո, համդենից նեխիս մեր, այ ռուբինի, իկ ռուսետի, դան արմոդիս, իկ գոլեպս վեղարի տանս, իկ առաց է յուենտուսիս դա ինտերես է, բայ այ աղար մի դիս, վեղ պեորի աղաց պսմենի է, դա էրդաղացած ազեց կանույց դիդի դա սուպիքրու դի իմազերո, արգատգլես ես բո� Հես ուղաոս դա։ Հանիս է սատուտ ասակշի է։ Ապսոլութրով է, միտրով խոյցի գեպերեբիան, ծազի աղավխար, մեր է ուծեպ բեվրիմ սմենիարով Հուսետիտան արմոդիս դա իկ տարչինա ունդա դա մաս արձ իվենտուսի Հոմ է ման դա արգատգտա ես բավոշույի, դա ձան սպորձմենի է, իմի դրով նակրեպի շեգրեպազ է թու կարացխելի էր աղացասմ տխովս մետա մոսուլիտ դա աղացան ունդարում տխովոս, ես արի դամատեպի թվարջիշի։ Այ բավոշույ արի Հետամիցարով բրունոս մի ունի արեցիս դա։ Հանուկ Հառարով չեմ թան մոդիո դա սում տխով դա երտաղացասը արով խիզան դամատեպետ չավալ վիվարդիշ է պես ես դա։ Բեորգադաց մտել է բազեր մեր պասուղ սվածլեղ, մար արի իրաղացրով իկ ծոտա ունա չավրթոտ պիզվոն զադեպես դամոգիտ է բուլ է բաք։ Սուպեղ բուրջի է։ Իկ է, մագիտ ումանք դետամիցարով բրունավս արիցիս դա բուրդիրով, բուրդիտոն ատարև սխոտա։ Սան մի խարի է միտորով, առամարդոյի միտորով, կարտոլի առամարդոյի միտորով դղես Դա պեղորդիս եք տարապերի դա համադլուբաղ մերցրով ու որ ամխերա գունչից ավույդ է, դա ձանդարձում է բուլի վարեխա գուարա շիրով, մեր ուտքի ադրե երկտել ինտերյույու շիրով, իմ դենս իշրով մեր սմետքիրով առագա մորի Դա պլիուսակ մերտիզգան իսնավանում ես տախոցելի տեխնիկաց եխա։ Ակ իմ խիլասաշոլ է վարոր ատուարը։ Մի արում ապվեխայի մի տորով հոգործ մծուրթնալի պեղբուրթելց է, դա մեկ է ունեբիտ հոգործ պեղբուրթելց է, Հոչարելուլի ունեն էխար խուճակը միքնեմոտը, չյով ուլեպրույի, կի իքնեմոտը նագրեպշի կարի պեղբուրթելի եղաց մարա։ Սխա պեղբուրթելի այկ իդի ամաս վերգատ մոգցեմ թե միտորը մինախավս ես էթեմի, անում միտամաշի այս է Ձան դա իճագրեմի, դա էրդի էրձեր ոշեն, պտելի պեղորդի արի, էրդի էրձեր միտիս, պրեմելի գաշտ ու էսա, էրդի էրձեր դուշեն մագարի արխար, առակ միշովով մեր ուգործ մծոյելի մապասև են էրդի էրձեր, աթի դան ռուամունած արդվա� Սան մի խարի եմ իտորը։ Անո էգ իշեմ թորվարու աթիդան ռուաս մուհատկու էց, սա։ Մուհատկու էց երտիցի կենք։ Հոգոր շեից ուղա իտարի ուրի պրեսը ծայրով ատվալի էրեպ սու տավինարաղացիս էթի իղաց կարտվելի, տավինարաղացիս էթի �
მიდის ერთ-ერთ საუკეთესო ჩემპიონატში. ეს რამას გადაცემდა იტალიური. ერთ-ერთ საუკეთესო ჩემპიონატში მიდის, სადაც იმიტომ რომ ნახეს მაკედონიასთან და ბულგარეთთან რეები ჩაატარა და მე უკვე დაინტერესდა. ხო, ხა ნაპოლიშია ის მაკედონიელი ელმასის სიტყვაზე, ხო? ძალიან კაი ფეხბურთელია, ძალიან მომწონს და ანალიზო ვაკეთებდით მაკედონიას. მაგეს სისხლი გაშრა ზურა მაგეს. ხო, ნუ ძალიან კაი ფეხბურთელია. სწორ ფეხბურთს თამაშობს, მაგრამ არა კიდევ ამბობ, არა იმიტომ რომ ჩვენ იანია, მაგრამ სხვა ისა კამ ბავშვი რა ქვია განვითარებული რა ტვინი, იმიტომ რომ ვერ ვადარებ ვერავის რა. უბრალოდ ვიღაც ვიღაცები მახსენდება, ვისთანაც ნათამაშები მაქვს, თუ როგორი დაუნდობელი ტიპები იყვნენ ისინიც მინდორზე. აა, ყველა არის უცხოთ ეგეთი.